10-նորից ավելի Բաղրամյան պողոտան փակ պահող ընդդիմությունը այսօր երեկոյան դիմեց կտրուկ քայլերի, երբ պարզդարձավ, որ նախագահ Արմեն Սարգսյանը գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանին պաշտոնականելու վարչապետ Նիկոլ Փաշինյանի միջնորդությունը չի ուղարկում սահմանադրական դատարան դրա սահմանադրականությունը վիճարկելու համար։ Հիշեցնենք, որ ըստ իրավաբանների այսօր ժամը 18:00-ին լրացավ վերջնաժամկետը, երբ Արմեն Սարգսյանը կարող էր դիմել սահմանադրական դատարան։ Երեկոյան նախապես հայտարարված հանրահավաքի բնականոն ընթացքը խաթարվեց, երբ Վազգեն Մանուկյանը հայտարարեց, որ երկիրը նախագահ չունի, այլ ունի հարուստ տուրիստ, որը ապրում է 5 աստղանի դղյակում։ Նա հավաքվածներին հորդորեց փակել ազգային ժողովի բոլոր մուտքերը, թույլ չտալով պատգամավորներին ելումուտ անել, մինչև նրանք չկատարեն ժողովրդի պահանջը և իշխանությունից չհեռացնեն Փաշինյանին։ Ոստիկանները մի քանի անհաջող փորձ արեցին կասեցնելու քաղաքացիների շարժը դեպի Դեմիրճյան փողոցի մուտք, որի ընթացքում հրմշտոց ու բախումներ եղան ոստիկանների և ցուցարարների միջև։ Ի վերջո ցուցարարներին հաջողվեց ճեղքելով ոստիկանական պատնեշը մոտենալ ազգային ժողովի մուտքին, այնտեղ վրաններ տեղադրեցին ու հայտարարեցին, որ գիշերելու են այդ տարածքում։ Շատ արագ ոստիկանական նոր ուժեր ժամանեցին, ոստիկանները զինված էին վահաններով ու սաղավարտներով։ Ոստիկանների և ցուցարարների միջև կենթանի պատ կազմեցին ԲՀԿ պատգամավորներն ու այլ քաղաքական գործիչներ։ Իշխան Սաղաթելյանը հայտարարեց, որ իրենց տեղեկություններով բոլոր մարզերից ոստիկանական ուժեր են տեղափոխում Երևան։ Լրատվամիջոցներում տեղեկություններ կան, որ Փաշինյանը այս քայլին դիմել է, քանի որ Երևանի մեծ թվով ոստիկաններ հրաժարվել են ուժ գործադրել խաղաղ ցուցարարների նկատմամբ։ Ըստ Տելեգրամյան ալիքների քննարկվում է այս գիշեր Դեմիրճյան փողոցում և Բաղրամյան պողոտայում գիշերով քաղաքացիների նկատմամբ ծողություն իրականացնել։ Մեծ թվով ոստիկաններ կան կուտակված նաև կառավարական առանձնատների մոտ։ Իշխան Սաղաթելյանը լրագրողների զրույցում ասել է, որ Նիկոլ Փաշինյանը մինչև վաղը ժամը 12-ը ժամանակ ունի հրաժարական տալու։ Հայաստանի տարածքում լրտեսության կասկածով դիվանագիտական սկանդալի մասին է հայտնել Մեդիապորտը։ Տելեգրամյան ալիքը հավաստիացնում է, թե ՅՈՒՆԻՍԵՖ-ի հայաստանյան գրասենյակի ղեկավարը լրտեսել է հոգուտ Ադրբեջանի և Մեծ Բրիտանիայի։ Ըստ ալիքի, իշխանությունը նրան պերսոնա նոն գրատա է հայտարարել, բայց կոծկում է փաստը։ Սկանդալին արտաքին գերատեսչությունը ավելի մեղմ բնորոշումներով անդրադարձել է այսօր։ Գերատեսչության խոսնակ Աննա Նաղդալյանը հայտնել է, թե հայկական կողմի համար խնդրահարույց է եղել Մարին Քլարկ Քաթինգի իր մանդատի իրականացման գործում թերացումները և ոչ համագործակցային աշխատելավոճը, արդյունքում որոշվել է դադարեցնել նրա պաշտոնավարումը։ Արցախի պաշտպանության բանակի 124 սպահ հայտարարություն է տարածել գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանին աջակցելու մասին։ Նրան զորակցելու մասին են հայտարարել նաև բանակի գլխավոր շտաբի նախկին պետ Նորատեր Գրիգորյանը, նախկին բարձրաստիճան այլ սպաներ։ Զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանի հրամանով նշանակվել է հատուկ հանձնարարությունների գծով ավակ սպա։ Փորձագետները համարում են, որ կառավարությունը փաստորեն չի հավատում բանակի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանին իրավական ճանապարհով պաշտոնականելու հնարավորությանը և այսպիսի տարբերակով է ցանկանում լուծել բանակը իր ենթակայության տակ վերադարձնելու խնդիրը։ Բանակ կառավարություն դիմակայությանը հանգստյան օրերին անդրադարձել է առաջին նախագահը։ Լևոն Տեր-Պետրոսյանը գրել է, թե դրա պատճառն իր կրած նվաստացուցիչ պարտության մեղքը բանակի վրա բարդելու վարչապետի անզգույշ փորձն էր։ Նա այդուհանդերձ ողջունել է զինվորականության զուսպ պահվածքը, որոշ ուժերի կողմից նրան հակաօրինական գործողությունների մղելու դրդումների նկատմամբ։ Որոշ ուժեր, ասելով առաջին նախագահը, ակնհայտորեն նկատի ուներ իր երկարամյա քաղաքական ախոյան երկրորդ նախագահին, որի մտքերը ռազմական հեղաշրջման շուրջ Տեր-Պետրոսյանը համարել է չափազանց վտանգավոր։
Փորձագետները առաջին նախագահի այս հայտարարությունը դիտարկում են որպես աջակցություն Նիկոլ Փաշինյանին։ Անդրադառնալով Տեր Պետրոսյանի գրառմանը, նախկին պատգամավոր Աղբան Վարդանյանը նշել է, որ 23 տարի անցել Տեր Պետրոսյանը ամուր փակված է մնացել ատելության և վրեժխնդրության իր սև ամրոցում։ Իր կրած նվաստացուցիչ պարտության մեղքը բանակի վրա բարդելու Նիկոլ Փաշինյանի հերթական ստոր դավադիր արարքը նա բնութագրում է որպես անզգույշ փորձ, մինչդեռ Ռոբերտ Քոչարյանի զուտ տեսական անդրադարձ ռազմական հեղաշրջումով պետականության փրկության օրինակներին գնահատում է որպես չափազանց վտանգավոր ու դատապարտելի զարմանքով նշել է Աղվան Վարդանյանը։ Կիրակի Տավուշում սահմանային լարվածության և ադրբեջանցիների արդեն այս հատվածում տարածքային հավակնությունների վերաբերյալ լուրերը, որոնց մասին ահազանգում էր նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը, նա խիստ բորբոքված տոնով հերքեց Տավուշի մարզպետը, ապա նաև պաշտպանության նախարարությունը։ Նշվում էր, թե թուրք-ադրբեջանական ծանր տեխնիկայի կուտակումների և երրորդ բանակային կորպուսում տագնապ հայտարարելու լուրերը չեն համապատասխանում իրականությանը։ Այդուհանդերձ ականատեսները պնդում են, որ սահմանին հայտնվել են ռուս զինվորական ներ։ Սահմանների ճակատագրով անհանգիստ իջևանցիները այսօր փակել են Երևան-Նոյեմբերյան միջպետական ճանապարհը և պահանջել հանդիպում Տավուշի մարզպետ Հայկ Չոբանյանի հետ։ «Մենք ընդհանրապես ուզում ենք, որ մարզպետարանից մեզ հաստատեն, որ հող տալու խնդիր չկա», ասել են նրանք։ Այսօր մտահոգություն է առաջացել, որ տարածքներ կարող է հանձնել թշնամուն։ Մարզպետը ոչ մի անգամ չի ասել, որ օրինակ բարխուդար լուն մնալու է Տավուշի տարածքում, ինչպես եղել է միշտ։ Սրանով փորձում ենք անհնազանդության ակցիաներ իրականացնել, որ ուշադրության կենտրոնում պահենք հարցը», ասել է ակցիայի մասնակիցներից մեկը։ Մի պահ կրքերը բորբոքվել են, երբ քաղաքացիները պահանջել են բացել ճանապարհը, ոստիկաններ են եկել դեպքի վայր և, ի վերջո, ճանապարհը որոշ ժամանակ փակ մնալուց հետո բացվել է։ Ռազմինֆո կայքը ահազանգել է Facebook-ի ադրբեջանական հարթակում տարածված տեսանյութի առիթով, որտեղ երևում է, թե ինչպես են զինվորական համազգեստով և ադրբեջաներեն խոսող անձինք ավտոմեքենայով շրջում կապանով և քաղաքի մերձակայքով ու տեսանկարահանում շուրջ բոլորը։ Նրանց խոսակցությունից ակնհայտ է, որ շրջայցը հետախուզական բնույթի է։ ԱԱՑ-ն պարզաբանել է, որ այդ տեսանյութը ադրբեջանցիները նկարահանել են դեռևս մեկ ամիս առաջ սահմանապահների երկկողմ աշխատանքային հանդիպմանը, նախապես համաձայնեցված երթևեկության ընթացքում, թեև ադրբեջանցիների զրույցից զգացվում է, որ նրանք տեղում են որոշում, թե ուր գնալ։ Քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչությունում քննվող քրեական գործի շրջանակում զինված ուժերի պատրաստության գլխավոր վարչության պետ, գլխավոր շտաբի պետի տեղակալ Անդրանիկ Մակարյանը ներգրավվել է որպես մեղադրյալ։ Գլխավոր դատախազությունից մանրամասներ չեն հայտում, սակայն մամուլը նշում է, որ պատերազմի ժամանակ առերևույթ նրա հրամանով բարդ առաջադրանքի գնացած 60 հոգանոց խումբը անհետ կորել է։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի և մյուսների գործով դատական նիստը հետաձգվել է Սերյան Օհանյանի վիճակի վատթարացման պատճառով։ Պաշտպանության նախկին նախարարը հոսպիտալ է տեղափոխվել դեռևս մարտի 7-ին։ Հաջորդ նիստը տեղի կունենա մարտի 16-ին։ Նիկոլ Փաշինյանը այցելել է Գեղարքունիքի մարզ, ընթացիկ և առաջիկա ծրագրերը ռազմավարական խնդիրները քննարկելու նպատակով։ Այնուհետև նա շրջել է Գավառում զրուցել քաղաքացիների հետ, նրանցից մեկը կոչ է արել ինտերնետի դեմը առնել։ Փաշինյանն էլ ասել է, թե մարդիկ պետք է կարողանան ճիշտը ստից տարբերել։ Ինչքան կարելի է այդ ինտերնետը, այդ ցանցերը, դրա դեմը կարելի է առնել, ուրիշ ոչ մի բան։ Արդեն պետք է սովորածը նեք սուտը ճշտի սարվել։ Արդեն պետք է սովորածը։ Որովհետև հակելով, հակելով ինչ արդեն լուծելու, ավել լավա դու այնքան արդեն դուք էլ ես ամեն ինչի միջով անցավ, սուտը պետք է կարենակ ճշտի սարվել։ Հայաստանում գրանցվել է նոր կորոնավիրուսով վարակվելու 182 նոր դեպք, վարակվածների ընդհանուր թիվը անցել է 175,000-ից։ Մահացել է 10 վարակակիր, նրանցից 3-ի մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Մահացածների ընդհանուր թիվը 4064 է։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ նվազել է ու կազմել 525 դրամ։ Եվրոյի փոխարժեքը նույնպես նվազել է, կազմելով 625 դրամ, բրիտանական ֆունտի փոխարժեքը 725 դրամ է։ Ռուսական ռուբլու փոխարժեքը աճել է ու հասել 7 դրամ 10 լումայի։ Մարտի 10-ին սպասվում է առանց տեղումների եղանակ Երևանում, նույնպես տեղումներ չեն լինի։ Այս գիշեր մայրաքաղաքում կլինի -2-ից -4, վաղը ցերեկը 11-ից 13 աստիճան տաքություն։